Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարն առաջին ընթերցմամբ ներկայացրեց պետական Տուրքի մասին օրենքում լրացում կատարելու վերաբերյալ նախագիծը, որով Հայաստան ցեմենտի ներկրման վրա մաքսատուրք է սահմանվում։ Մինչդեռ ցեմենտի հումքի կլինկերի ներկրման վրա մաքսատուրք չի սահմանվում, ինչպես ներկայացված է եղել կառավարության առաջարկած նախնական տարբերակում։ Այդ նախնական տարբերակը փոփոխվել է ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում։ Մենք կունենանք բավականաչափ ժամանակ քննարկման համար, եւ եթե բոլոր թվային համադրություններից հետո, բոլոր կողմերի փաստարկները լսելուց հետո գանք այն եզրակացության, որ կլինկերի համար նույնպես պետք է որոշակի չափով Տուրք սահմանվի, առաջինից երկրորդ ընթերցումը կա ժամանակահատվածում պատրաստ կլինենք այդ բոլոր տվյալները համադրելով գալ խելամիտ ընդհանուր եզրակացության։ Միքայել Մելքումյանը հարցրեց, ինչու են որոշել փոխել կառավարության նախկին որոշումը, եղել է հանրային քննարկում։ Ինչու եք փոխել կառավարության հենց սկզբի որոշումը, որ եկել է հանձնաժողով, ինչու եք միանգամից համաձայնվել, դուք քննարկել եք բոլոր կողմերի հետ, այսինքն հանրային քննարկումներ եք ունեցել, այդ թվում խոշոր կոլեկտիվների հետ, եւ անմիջապես փոխել ձեր որոշումը շատ տարօրինակ է դա։ Երկրորդը, չեք կարծում, որ հավասար մրցակցային պայմաններ պետք է ապահովել։ Դուք ասում եք մեկը կամ մյուսը պետք է տուժի, բայց հնարավորինս հավասար մրցակցային պայմաններ, ես համաձայն չեմ, այդ տուժելը հարաբերական է, որտեւ տարբեր գործոններ են ազդում, եւ դուք էլ ասեցիք թվերը հասկացված չեն։ Ինչ եք կարծում, ասենք մեկ տարվա համար ինչ-որ խաղի կանոն սահմանելը որևէ խոշոր ընկերության համար կամ միջին կամ փոքր կարող է դա բավարար լինել, որպեսզի ինքը կարողանա պլանավորի իր բիզնես ծրագիրը, իր գործունեությունը, այդ թվում եթե ներդրումներ է կատարում, հա մենք ինչ ենք անում, մենք գնում ենք խոշոր ձեռնարկությունները փակելու կամ տրանսֆորմացիա անելու, որ նրանք դառնան կլինկեր, ուրեմն աղացող ձեռնարկություն, թե մենք ուզում ենք այդ աշխատատեղերը պահպանել։ Քննարկման արդյունքում ենք փոխել մեր տեսակետը եւ համաձայնվել, որ առաջին ընթերցմամբ քվեարկության դրվող նախագծում այդ հատվածը հանված լինի։ Մեկը պետք է տուժի, միշտ չի այդպես, միշտ է այդպես, անհնար է սահմանել պետական Տուրք, եւ այդտեղ տուժողներ չլինեն։ Մենք հասկանում ենք, որ Տուրքը սահմանում ենք արտադրողների շահերից ելնելով, բայց մենք հասկանում ենք նաեւ, որ այդ Տուրքը վճարում են սպառողները, այսինքն այդտեղ չտուժող չկա, կա վճարող այդ մեր որոշման համար, եւ դա կարծում եմ միանշանակ է, այդտեղ երկար քննարկելու բան առանձնապես չկա։ 1-2-1-2-3 տոննա դառնում է, որովհետեւ հավելանյութեր են ավելանում, այսինքն այդ հավելանյութերն էլ արժեք ունեն, եւ նրանք հենց այդ 8.5 կամ 11000 դրամ, նայած մենք ինչ ենք հաշվում հիմնական միջոցների ամորտիզացիան հաշվում ենք, թե չէ, այդ ծախսերի մի մաս են, այսինքն քաշը չի ավելանում հենց այնպես, եւ ինքը խտացված չի դրա համար է քաշն ավելանում, այլ այնտեղ որոշակի հավելումներ են կատարվում, որ քաշը 1 տոննայից դառնում է 1-2 տոննա ցեմենտ։ Խոշոր ձեռնարկությունները փակելու հակառակը մենք սահում ենք, որպեսզի խոշոր ձեռնարկությունները շարունակեն գործել։ Մելքումյանը հարցրեց նաև, սրանով ուզում ենք փակել խոշոր ձեռնարկությունները եւ դրանք դարձնել կլինկեր աղացող, թե մենք ուզում ենք պահպանել խոշոր աշխատատեղերը։ Մրցակցային իրավիճակի աղճատման եք տանում, եւ դա ապացուցել է ձեր ասածը, նորից եմ կրկնում, որ թվերը միջև վերջ հասկացված չեն, հաշվի առեք, որ ցեմենտի արտադրության մեջ 57-62% դրան գազը եւ էլեկտրաէներգիան են, եւ սա արդեն ինքնին բխում է դրանից իր առանձնահատկությունը, դուք հաշվի չեք առնում տեխնոլոգիական առանձնահատկությունները արդյունաբերական ձեռնարկությունների, արդյունքում ստացվում է, որ ձեր որոշումով դուք տանում եք արդյունաբերական տարիներով ստեղծված, դեռևս խորհրդային տարիներից ստեղծված խոշոր կոլեկտիվների ինչի քայքայման, եւ սա ակնհայտ կնի, եւ կոլեկտիվը սպասում է, կոլեկտիվները սպասում են, եւ դրա համար դուք պետքա պատասխան տաք, պետքա ճիշտ իմաստուն, ուրեմն իմաստուն լուծում տալ, մեր խմբակցության անունից մենք կտանք առաջարկ, ըստ որի պետք է կլինկերի վրա դնենք այդ Տուրքը, եւ նոր հետո մտածենք ինչ որ դուք ասում եք, որ թվերը հասկացված չեն։ Սրանով մենք պաշտպանում ենք տեղական արտադրողին, թե ոչ հետաքրքրվեց Սերգեյ Բագրատյանը, Բագրատյանն ասաց, իրանական ցեմենտը նախքան Հայաստան գալը փորձակնության չի ենթարկվում։ Մենք պաշտպանում ենք տեղական արտադրողին, թե ոչ։ Մենք կլինկերի գինը թողում ենք նույնը, չենք կիրառում Տուրք, ինչքանով որ կիրառել ենք ցեմենտի վրա, մենք ոչինչ չենք անում։ Այդ դեպքում հանեք նաև ցեմենտի վրայի դրույքաչափը, կոնկրետ Տուրքը, որովհետև իմաստը չկա այլևս։ Աշխատատեղերի մասին մտածելով է, որ այսօր ինքի նախագիծը կառավարությունը բերել է ազգային ժողով, եւ կարծում եմ այստեղ քննարկումը ոչ թե նաե թե աշխատատեղեր, դուք ասեք արտադրողի, բայց մենք այս օրենքի նախագիծը քննարկում ենք արտադրողների շահերը պաշտպանելու տեսանկյունից։ Իրանական ցեմենտը բացարձակ չի համապատասխանում որևէ ստանդարտի, եւ մենք 3-4 տարի հետո լուրջ խնդրեմ կունենանք շինարարության ընթացքի հետ կապված։ Եվ այսօր մենք զգուշացնում ենք, որ չգնալ դրան, որտեղ այն հավելանյութերը, որ խառնվում են իրանական ցեմենտին, սրանք փորձակնություն չեն անցել նույնիսկ Իրանում։
Իմ քայլից հարցրեցին տեղական ցեմենտը ավելի որակյալ թե դրսի արտադրանքը։ Դուք ունեք համատական որ ցեմենտն է ավելի որակյալ, տեղի թե դրսից ներգրված ցեմենտը։ Տեխնոլոգիական բարելավումները շարունակվում են եւ այս անցումային կարգավորման նշանակությունն է նաեւ դա, որ մենք թույլ տանք արտադրողին վերադասավորվի այնպես, որ վերազինի իր արտադրությունը արդիականացնի եւ իր մրցունակությունը բարձրացնի իր հաշիվ ծախսերի կրճատմամբ։ Թուրքի մասին օրենքում լրացումներ անելու նախագիծը կքննարկվի նաև վաղը։ Վոլոդիա Հովսեփյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։